Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, սիրելի հայ ժողովուրդ, քաղաքական թիվ 1 ամբիոնից դիմում եմ ձեզ։ Դուք կարող եք ընդունել կամ չընդունել մեզ։ Դուք կարող եք ընդունել կամ չընդունել այն ուժը, որը մենք ենք ներկայացնում։ Կարող եք անձնապես ինձ կամ իմ գործընկերներին սիրել կամ չսիրել, բայց չտեսնել, որ այս քրեական գործը ունի բացառապես եւ միայն քաղաքական ենթատեքստ դուք չեք կարող։ Քրեական գործը հաջորդեց անմիջապես այն դեպքին, երբ պարոն Ծառուկյանը հունիսի 5-ին հայտարարեց, որ պետական անվտանգության սպառնալիքի առջև ենք այլևս կանգնած, որ համավարակի դեմ պայքարը լիակատար ձախողված է։ Ընդ որում, կուսակցության քաղխորհրդի հայտարարությունը քաղաքական հայտարարություն էր եւ քաղաքակիրթ պայքարի ձև, բայց ինչպես երևում է, գործող իշխանությունները շատ արագ ընտելացել են հին մեթոդներին եւ խուսափեցին ճիշտ ընկալել իրականությունը, ընդունել ձախողումները եւ օգնությամբ դիմել նրանց, ովքեր կարող էին սթափ գնահատել իրավիճակը։ Արդյունքը խուզարկություններ ԲՀԿ հարյուրավոր շտաբներում, կուսակցության անդամների հարյուրավոր բնակարաններում, այդ թվում այսօր առավոտյան նրանց բոլորին ԱԱԾ բերման ենթարկելով։ Հարգելի ժողովուրդ, իշխանություններն ընտրել են ինքնախաբեության հավատարիմ ուղին, որը բոլորս գիտենք, թե ուր է տանում։ Իշխանությունը եւ նրա ներկայացուցիչները օգտվում են մանիպուլյացիոն խողովակների անազնիվ մեթոդներից։ Նախաքննության գաղտնիք հանդիսացող փաստաթուղթը հայտնվում է իշխանական падգամավորների, նախարարների, լրատվամիջոցների ֆեյսբուքյան պատերին, ովքեր իրար հերթ չտալով հրապարակում են այն, մինչդեռ այն չի տրամադրվում Գագիկ Ծառուկյանի փաստաբանական խմբին։ ԱԱԾ-ի նախաքննության գաղտնիք կազմող այսպես կոչված ապացույցները այս իշխանությունների օրոք ազատ շրջանառվում են սոցիալական ցանցերում եւ մամուլում։ Սա այն ամենն է, ինչ պետք է իմանալ այսօրվա իշխանությունների ժողովրդավարության պատկերացումների մասին։ Միգուցե սա պոպուլիզմ է, ոչ պրոֆեսիոնալիզմ, դեմագոգիա, մասկի շոու իշխանություն, բայց ոչ երբեք ժողովրդավարություն։ Եթե իրենց պատկերացրած ժողովրդավարությունը քաղաքական հայտարարության համար քրեական հետապնդում սկսելն է, ապա այս պետությանը առաջիկայում լրիվ այլ ռեժիմ է սպասվում։ Այս եւ շատ այլ կարևոր գործերով իշխանությունները խախտել են անմեղության կանխավարկածը, արդար դատաքննության իրավունքը, ցուցմունք տալուց հրաժարվելու իրավունքը։ Դժվար է գտնել մի հիմնարար իրավունք կամ ազատություն, որը չի խախտվել այս գործով։ Չկա իրավունք անձի տունը խուզարկելու, ապացույցներ առգրավելու, նրան փաստացի որպես մեղադրյալ հարցաքննելու առանց ՀՀ ազգային ժողովի համաձայնության։ Գոնե մի էդ նախադեպային որոշումները կարդացեք, պարոնայք իրավաբաններ։ Իրավական մասին փորձենք անդրադառնալ։ Միջնորդագրի բովանդակությունից հետևում է, որ վկայակոչված 4 կասկածյալներից ցուցմունքները բացառապես վերաբերում են Վազգեն Պողոսյանի գործողություններին։ Դրանք որևէ նշում չեն պարունակում Գագիկ Ծառուկյանի հնարավոր առնչության մասին։ Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ որևէ փաստական տվյալ տեղեկություն չեն պարունակում նաև ՓԲ-ի եւ քաղաքացու բնակարանից խուզարկությամբ առգրավված փաստաթղթերը։ Այսինքն միջնորդագրում չի ներկայացվել որևէ վերաբերելի փաստական տվյալ, որը կհաստատի Գագիկ Ծառուկյանի առնչությունը ենթադրաբար ընտրակաշառք բաժանելու արարքին։ Քննությամբ ձեռք չեն բերվել ապացույցներ, որոնք ուղղակիորեն կարող են վկայել ընտրողների կաշառք տալու նպատակով Գագիկ Ծառուկյանի կողմից կազմակերպված խումբ ստեղծելու եւ ղեկավարելու մասին։ Ձեռք չեն բերվել ապացույցներ այն մասին, որ Գագիկ Ծառուկյանն իրազեկված է եղել ենթադրաբար ընտրակաշառք բաժանելու մասին։ Տեղեկություններ չկան, որոնք կվկայեին Գագիկ Ծառուկյանի հաշվետվություն վերտառությամբ թղթի կտորի իրազեկվածության մասին։ Ազատությունից զրկելու համաձայնություն տալու միջնորդագրում նշվել է, որ գործով ձեռք բերված փաստական տվյալներն ուղղակիորեն հաստատում են Գագիկ Ծառուկյանի անմիջական մասնակցությունն այդ գործողություններին։
Որոնք են Գագիկ Ծառուկյանի այդ անմիջական մասնակցության փաստական տվյալները։ Ձեր վկայակոչված ընտարակաշարք բաժանելու հանցավոր սխեմայում ընդգրկված բազմաթիվ անձանցից ովքեր են անմիջականորեն շփվել Գագիկ Ծառուկյանի հետ, ովքեր են նրանից գտնվում նյութական կամ անձնական կախվածության մեջ։ Ինչ նկատի ունեք նշելով նյութական եւ անձնական կախվածություն արտահայտությունը, չէ՞ որ ի վերջո դրա բացատրությունը պարոն դատախազ ստիպված եք լինելու տակ։ Միջնորդագրի 8-րդ էջում օգտագործել եք մեղադրյալ դատավարական եզրույթը։ Ինչու եք падգամավոր Գագիկ Ծառուկյանին բնորոշել որպես մեղադրյալ, երբ ազգային ժողովից հայցում եք քրեական հետապնդման համաձայնություն։ 2020 թվականի հունիսի 14-ին քննությանը հետաքրքրող բազմաթիվ անձանց բնակության եւ աշխատանքի վայրերում կատարվել են բազմաթիվ խուզարկություններ։ Այդ թվում խուզարկվել են Գագիկ Ծառուկյանի հնարավոր բոլոր հասցեները։ Նման պայմաններում ինչ փաստաթղթեր թաքցնելու կամ կեղծելու մասին խոսք կարող է գնալ, կամ քննության ինչ փաստաթղթեր են հետաքրքրում, որոնք կարող էին թաքցվել կամ կեղծվել Գագիկ Ծառուկյանի կողմից։ Ախր միայն գրելով չի, պարոն դատախազ, այս հարցերի պատասխանը պետք է դուք տաք եւ այդ ժամանակը գալու է։ Դուք միջնորդագրում ընդգծել եք, որ գործի քննությունն ունի առանձնակի բարդություն։ Քննությունը պահանջում է տևական ժամանակ։ Նման պայմաններում արդյոք քաղաքական նպատակ չի հետապնդում միջին ծանրության հանցանքի համար Գագիկ Ծառուկյանին տևական ժամանակ կալանքի տակ պահելու ձեր անթաքույց մտադրությունը։ Մենք դատարան չենք, մենք քաղաքական մարմին ենք եւ падգամավորական անձեռնխելիության նպատակը քաղաքական հետապնդումից ընդդիմությանը պաշտպանելն է, այսպես կոչված ապացույցները քաղաքական կշեռքի վրա կշռելն է։ Միետ նախադեպային որոշումներով այս հանգամանքը եւս սահմանված է։ Հուսով եմ, որ սրա մասին եւս տեղյակ եք։ Արդյոք գլխավոր դատախազի համար հանցագործության վտանգավորությունը չի չափվում ըստ ՀՀ քրեական օրենսգրքի, այլ հանցանքի համար ծանր կամ առանձնապես ծանր, եթե ենթադրաբար այն կատարվել է ընդդիմադիր գործչի կողմից կամ այն ըստ վերևից իջեցված հրահանգի է ծանրացվել։ Սիրելի համավարակի արդյունքում հիվանդանոցների միջանցքներում սպասող քաղաքացիներ, օրեր շարունակ ծանր վիճակում թեստավորման սպասող քաղաքացիներ, այս օրերին ոչ պատշաճ բժշկական օգնության արժանացած քաղաքացիներ, համավարակի հետևանքով մահացածների հարազատներ։ Մենք իշխանության փոխարեն, Բարգավաճ Հայաստան խմբակցությունն ու կուսակցությունը իշխանության փոխարեն ներողություն է խնդրում ձեր առողջության իրավունքին անթույլատրելիորեն անլուրջ վերաբերելու համար։ Ինչ կատարվում է այսօր այս դահլիճում, պարզունակ շարունակությունն այն գործունեության, որով իշխանությունները փորձում են շեղել հանրային տրամադրությունները։ Վստահ եմ մեկ բանում, վաղ թե ուշ գալու է պատասխան տալու ժամանակը, եւ բոլոր նրանք, ովքեր համավարակի կանխարգելման եւ տարածման հարցում դրսեւորեցին հանցավոր անգործություն եւ անփութություն, վարակեցին հազարավոր քաղաքացիների, վտանգեցին հայ ազգի կյանքն ու գործունեությունը եւ այդ ամենից շեղելու համար այսօր գնում են քաղաքական հետապնդման սազական 90-ականների ոճին, պատասխան են տալու։ Վերջում, թիմի ներկայացուցչի, կուսակցության անդամի, խմբակցության падգամավորի համար իրապես հպարտանալու առիթ է, որ իր ղեկավարը այս ամենը ի սկզբանե քաջ գիտակցելով, հետևանքները կանխատեսելով, այսօր քաղաքական թիմ մեկ ամբիոնից պարզ եւ շիտակ դիմեց ժողովրդին, մաքուր նայեց ժողովրդին, առանց պատերի տակից միջնորդավորված հրահանգներ իջեցնելու հայտարարեց, որ իր ձերբակալությամբ երկրի խնդիրները չեն լուծվելու։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, ԲՀԿ կուսակցությունը եւ իր համախոհները մեկ գիշերում չեն վերանալու։ Մենք շարունակելու ենք Գագիկ Ծառուկյանի սկսած պայքարը եւ եթե նույնիսկ խմբակցության բոլոր անդամների նկատմամբ քրեական գործեր կարվեն, միևնույնն է, մեր համախոհները փողոցում շարունակելու են պայքարը։ Չեք կարող միայն իշխանության ձեր ավարտը արտակարգ դրություն հայտարարել։ Ինչպես ասվում է, ժամանակը լավագույն դատավորն է եւ մարդու խոսքն ու գործը այն կապացույցի։ Իսկ այս ֆարսի Ծառուկյանի հեղինակության չմարսվածության հետևանքն է այս ֆարսը։ Այս իրավիճակը, որ այսօր առավոտից երիտասարդներին ծեծելով բերման են ենթարկում, այն որ դեռևս 3 գիշերվանից ոստիկանական զորքերը ավտոբուսներով ուղևորվել են մարզեր վախեցնելու ԲՀԿ համակիրներին, մեկ գիշերում մարզերում պոստեր են տեղադրվել, վկայում է մեկ բանի մասին,
դուք վախենում եք Գագիկ Ծառուկյանից։ Իդեպ, քիչ առաջ պարոն Միրզոյան, ազգային ժողովի բակից Գագիկ Ծառուկյանը լինելով դեռևս անձեռնմխելի, անգամ այն դեպքում, երբ հայտարարեց թիվ 1 ամբիոնից, որ գնում է ազգային անվտանգության ծառայություն, նրան բերման ենթարկեցին։ Մինչդեռ առանց ազգային ժողովի համաձայնության անձնական ազատությունը չէր կարող սահմանափակվել։ Սա ոչ այլ ինչ է, քան ձեր կողմից հերթական սահմանադրության խախտումը։ Ինչու եմ ասում հերթական, որովհետև այս 2 տարիների ընթացքում ես ինքս կորցրել եմ հաշիվը։ Սիրելի ժողովուրդ, ահա այն ամենը, ինչ պետք է իմանալ այսօրվա իշխանությունների եւ օրինականության մասին, նրանց պատկերացման օրինականության մասին։ Իսկ ձեզ, պարոն դատախազ, ես շնորհավորում եմ, որովհետև դուք այսօր պարզ ճակատով եք կանգնելու ձեր քաղաքական հրահանգչի առջև։ Ես չեմ բացառում, դեռ կարող եմ հստակ պնդել, ձեզ դրա համար մի յուղոտ պարգևավճար էլ կտան, բայց ինչպես է կանգնելու Աստծո դատաստանի առջև, ես դա չգիտեմ։